Hanon hor yev ortvo yev hokvuin sarpo amen. Tangakin yeghpayrner yev kuyrer. Gkadareink patsadrutyuna yev mausi jamportnerun. Yev antsial ankam luisi dak pering rugasu avedaranin 24-ort glkhun 13 yev 14 hamarnera. Hargav 14-ort hamarin veraperial ընդարձակ բացադրություն չներգայացուցինք։ Քիչ մը ավելի գխոսինք դվյալ համարին մասին այսօր։ Համարը գսե անոնք իրարու հետ գխոսեին բադահած բոլոր անցութարցերուն մասին։ Անցյալ անգամ հաստատեցի, թե Գեղեոբաս և մյուս աշակերտը Երուսաղեմին հերանալե յետք միայն սկսան Քրիստոսի մասին խոսիլ, որովհետև գվախնային Քրիստոսի մասին խոսելու Երուսաղեմի մեջ գրնային հալածանքի ենթարկվիլ Փարիսիցիներուն, օրենքի ուսուցիչներուն և հրյա ղեկավարներուն կողմէ։ Եվ գոչ ուղեցի մեր սիրելի հավատացյալներուն, որ չվախնան խոսելու Քրիստոսի մասին, մարդոց վախը, կործընկեր գործընցնելու վախը, թիրք, գարգ, աթոռ, փառք, թրացի գործընցնելու վախը պատճառ թող չլա, որ մենք լրենք և վկայություն չտանք Քրիստոսի մասին։ Այս մասին անցյալ անգամ ընդարձակ գերբով խոսեցա։ Գանցնիմ երկրորդ գետիմը դվյալ համարին վերաբերյալ։ Դվյալ համարը ցույց կտա սիրելիներ, որ հիշյալ երկու աշակերտները անհավատ մարդիկ չէին, բայց նաև ուժեղ հաստատ հավատքի դեր մարդիկ ալ չէին։ Անհավատ մարդիկ չէին, որովհետև գխոսեին Քրիստոսի մասին, անցութարցին մասին, այսինքն Քրիստոսի խաչելության, Քրիստոսի մահվան, հարության մասին։ Հետևաբար անհավատ մարդիկ չէին, բայց նաև հաստատ անխախտելի հավատքի դեր մարդիկ ալ չէին, որովհետև գտեսնենք զիրենք բաժնված առաքյալներուն խումբեն։ Գտեսնենք, որ անոնք Եմմաուս կերտան իրենց նախկին կյանքին, իրենց նախկին քորձին ծևովմը գարձեք գվերատարնային։ Հետևաբար ունեին հավատք, բայց իրենց հավատքին մեջ թերություն կար։ Ունեին սեր Քրիստոսի հանդեպ, բայց իրենց սիրույն մեջ թերություն կար։ Գապվածություն ունեին Քրիստոսի նկատմամբ, բայց թերություն կար իրենց գապվածության մեջ։ Քալով մեզի սիրելիներ, արդյոք մեր ալբարական հաջախ նույնը չլար, մենք ալ կհավատան Քրիստոսի, բայց արդյոք թերություն չկա մեր հավատքին մեջ։ Մենք ալ կսիրենք Քրիստոսը, բայց արդյոք թերություն չկա մեր սիրույն մեջ Քրիստոսի նկատմամբ։ Մենք ալ կապված ենք Քրիստոսի, բայց մեր այդ կապվածության մեջ թերություն չկա։ Գհետևինք Քրիստոսի, բայց մեր հետևորդության մեջ հաջախ չենք թերանար։ Սա ցույց կտա, որ չի պավեր հավատք ունենալ, այլ պետք է անթերի հավատք ունենալ։ Չի պավեր հետևիլ Քրիստոսի, այլ պետք է մնայուն հետևորդները թարնալ Քրիստոսի։ Չի պավեր, որ մտերմություն, գապվածություն ըլլա մեր և Քրիստոսի միջև, այլ այդ մտերմությունն ու գապվածությունը գադարյալ պետք է ըլլան։ Այս է պատկամը
հիշյալ համարին մեզի ուղված։ Ուրիշ կարևոր ճշմարտությունը։ Քիչ առաջ ասի, որ հիշյալ երկուքը Երուսաղեմի մեջ վախնալով հրյաներեն չէին խոսեր Քրիստոսի մասին։ Երուսաղեմին դուրս գալ է յետք միայն սկսան Քրիստոսի մասին խոսիլ։ Գնշանագե թե հիշալ երկու աշակերտները գսիրեին Հիսուսը, բայց բադրաստ չէին չարչարվելու Հիսուսի համար։ Գահավադային Քրիստոսի, բայց բադրաստ չէին հալածան գրելու իրենց հավատքին համար։ Բողոս Արաքյալ Փիլիպեցվոց նամակին առաջին գլխուն 29-րդ համարին մեջ գսե Աստված ոչ միայն Քրիստոսի հավատալու շնորհքը դվավ մեզի, այլ նաև Քրիստոսի համար չարչարվելու շնորհքը դվավ մեզի։ Այո, սիրելիներ, հիշյալ երկու աշակերտներուն գյանքի փորձառութեն են գսորվինք, որ Քրիստոսի հավատալը չի պավեր, Քրիստոսի հետևիլը չի պավեր, այլ պետք է պատրաստ լինենք մեր այդ հավատքին համար և մեր այդ հետևորդության համար քին վճարելու, հալածանք գրելու և այդ հալածանքը ուրախությամբ, սիրով, համբերությամբ, աղոթքով դանելու, գրելու։ Այսօր երբ գտնենք գյանքը մեր հավատացյալներուն, չենք տեսնել անոնց մոտ դժբախտաբար պատրաստակամություն, սիրահոժարություն դարաբելու Քրիստոսի համար, Քրիստոսի փրկության տարածման ի խնդիր, հալածվելու Աստծո արքայության համար։ Նույնիսկ գհանդիպինք երիտասարդներու, որոնք մեզի գսեն, թե հավատացյալ մարդուն գյանքին մեջ նեղություն, հալածանք, փորձություն, քոյություն պետք չէ ունենան, և գսեն, թե հալածանքը, նեղությունը, դարապանքը հավատքի բագասի հետևանք է, արդյունք է։ Մեզ մի ով չի գիտեր, որ այս ուսուցումը հոգեկալստական ուսուցում է։ Հոգեկալստական քարոզիչներեն ազդված մեր երիտասարդները նման հաստատումներ կգատարեն։ Հոգեկալստական ուսուցումներու հետևորդներ գուզեն արքայությունը ժառանգել, բայց պատրաստ չեն երկնքի արքայության արքային համար հալածանք գրելու, ոչ միայն պատրաստ չեն, չեն ուզեր տարաբիլ Քրիստոսի համար։ Միտե Բողոս Արաքյալ Կործք Արաքելոց քրքին մեջ, սիրելիներ, մեզի չսեր, թե պետք է բազմաթիվ նեղություններ գրենք Աստծո արքայությունը մտնելու համար։ Կործք Արաքելոց 14:22 Դագավին տասնյակ են համարները, սիրելիներ, նայեցեք ինչ կգարտանք հոս այբ Թեսաղոնիկեցիս 3:3 Չլա, որ ոյվե մեկը իր համոզումներում մեջ խախտի ներգա նեղություներում բաճարով, որովհետև դուք շատ լավ գիտեք, թե այդ նեղություներում մեջ ապրելու գոչված ենք։ Քրիստոնյա մարդը նեղություներում մեջ ապրելու գոչված է, մեր գոչումն է նեղության մեջ ապրիլը, և այս մասին խոսած եմ ասկի առաջ,
Մեր գոչումն է նեղությանց մեջ ապրիլը, գսե Բողոս Արաքյալ, ով որ չուզեր նեղությանց մեջ ապրիլ, կնշանակե Աստծո կողմէ իրեն դրված գոչումին դեր չի գանքնիր։ Դարձյալ Արաքյալը գսե քիչ առաջ գարտացի, Աստված ոչ միայն Քրիստոսի հավատալու շնորհքը տվավ մեզի, այլ նաև Քրիստոսի համար չարչարվելու շնորհքը։ Քրիստոսի համար չարչարվելը Աստծո կողմէ մեզի դրված շնորհք է, պատիվ է, փառք է։ Ինչու այս շնորհքեն, պատիվեն և փառքեն գուզենք կամ գործենք փախչիլ։ Եմմաուսի այս երկու աշակերտները գհավատային Քրիստոսի, բայց պատրաստ չէին դարաբանք գրելու իրենց այդ հավատքին համար։ Մեզ յուղված պատկամ այս գետին հետևյալն է. Չի պավեր հավատալ Քրիստոսի, այլ պետք է պատրաստ ըլլալ հալածանք, նեղություն, դժվարություն, փորձություն գրելու Քրիստոսի համար, Քրիստոսի փրկությունը տարածելու ի խնդիր։ Անոնք իրարու հետ գխոսեին, գխոսակցեին բադահած բոլոր անցութարցերուն մասին։ Բադահած բոլոր անցութարցերուն, ինչպես ասի, Քրիստոսի առաքելության, երկրավոր կյանքի օրերուն, խաչելության, ուրեմն մահվան, թաղման, հարության, այս բոլոր գետերուն մասին գխոսեին։ Հիշյալ երկուկը Քովքովի եկան և սկսան Քրիստոսի մասին խոսիլ։ Մենք երբ Քովքովի գուքանք, ինչի մասին գխոսինք սիրելիներ։ Երբ մենք Քովքովի գուքանք, արդյոք Քրիստոս ինքն է մեր խոսակցության, մեր հետաքրքրության առանցքը, առարգան, աղբյուրը, բաճարը։ Երբ Քովքովի գուքանք մտերմիկ բահմը ունենալու, երբ հայ դիգիններ Քովքովի գուքան կավատմը սուրջ խմելու, խմողներուն հազար անուշ, բայց խմած ադեն ինչի մասին խոսինք, արդյոք սուրջ խմած ադեն գիհիշեն գենած աղբյուրը, որ մենք գխմենք ամեն օր։ Արդյոք երբ Քովքովի գուքանք մդերմության բահմը ունենալու իրարու հետ գիհիշենք մեր մդերիմը Քրիստոսը։ Արդյոք երբ Քովքովի գուքանք Քրիստոս ներգա է մեր մեջ, մեր խոսակցություններուն մեջ։ Սիրելիներ, կարելի է հավատացյալ գոչել այն մարդիկը, որոնք Քովքովի գուքան ժամեր գզրուցեն, գխոսին, բայց ոչ մեկ ակնարկություն գնեն Քրիստոսի։ Բնավ Քրիստոսի չեն անդրադառնար, Քրիստոսի անունը անգամ չեն հիշեր։ Բայց սիրելիներ, մեկը, որ Քրիստոսի համը արած է գրնած չպատմել անոր մասին, մեկը, որ Քրիստոսի սերը ըմփոշխնած է գրնած չպատմել անոր սիրույն մասին, մեկը, որ ջանչցած է Քրիստոսը, արդյոք պիտի չփապակի ուրիշներն ալ այդ ջանաչողության առաջնորդել։ Սուրբ հայրերեն մին գսե, ով որ ընդունած է Քրիստոսը իբրև թուր փրկության, իր գարկին գտարնա թուր ուրիշները փրկության առաջնորդող, ով որ կդած է ճամփան երկնքին, իր գարկին գտարնա ճամփա երկնքի։ Այս է ճշմարիտ հավատացյալին գոչումը։ Կարելի բան չէ, դրամապանական չէ, ընդունելի չէ Քովքովի գալ, ժամեր զրուցել, խոսիլ, խոսակցիլ, և Քրիստոս բացարձակ գերբով բացակա ալլա մեր
հոսակցութենեն եւ հետո ասենք թե մենք գսիրենք Քրիստոսը, մենք հավատացյալ ենք, մենք Քրիստոսի հետեւորդներ ենք։ Սիրելիներ, գամեգը որ իր սիրած անձին մասին չի խոսիր, ենթադրենք բամը որ մեկը գա որուն թուն գսիրես, մեկը որուն գվստահիս, մեկը որ քեզի համար անգեղծ բարեկամ է, մտերիմ ընկեր է, անոր մասին բնավ չես խոսիր, անոր մասին բնավ վկայություն չես դար, ով է այն մարդը, որ իր սիրած անձին մասին չուզեր խոսիլ, չուզեր պատմել, լավ, եթե գսիրենք Քրիստոսը, բե չէ խոսինք Քրիստոսի մասին, եթե գվստայինք Քրիստոսի, եթե գհավատանք, որ Քրիստոս մեր բարեկամն է, մեր ընկերն է, բե չէ խոսինք մեր բարեկամին մասին, մեր ընկերոջ, մեր եղբոր, Տեր Հիսուս Քրիստոսի մասին, կարելի բան է սիրել մեկը և բնավ չանտրադառնալ անոր, կարելի բան է մտերիմ զգալ մեկումը և բնավ զայն չհիշել մեր մտերմության բահում, կարելի բան է, որ մենք ամեն օր աղոտքի ճամփով գխոսինք Հիսուսի հետ, և սակայն երբ գխոսինք մեր նմանին հետ, բնավ չենք հիշեր Հիսուսը, որուն հետ գխոսինք, որուն մասին գխոսինք, դրամապանական չէ։ Սիրելիներ, խոսքս միայն աշխարհական հավատացյալներուն մասին չէ, խոսքս նաև հոգևորականներուն մասին է, ոչ միայն հոգևորներուն, այլ նաև հոգևորականներուն մասին, մենք եկեղեցականներս, մենք հոգևորականներս, երբ քովի գուքանք, ինչ բանի մասին կխոսինք, ով գտարնա մեր խոսակցության, մեր զրույցի արարգան, առանցքը, մենք եկեղեցականներս, գսեմ մենք եկեղեցականներս, որպեսի թանկագին ժողովուրդ, չխորհիք, չմտածեք, չգարձեք, որ պատքամս միայն ձեզի ուղված է, ոչ մեզյալ ուղված է, Աստծո խոսքին ճշմարտությունները ճշմարտություններ են, ոչ միայն ձեզի, այլ նաև մեզի ու մանավանդ մեզի համար, մենք եկեղեցականներս, որ գոչված են Քրիստոսը քարոզելու, արդյոք գխոսինք Քրիստոսի մասին, երբ քովի գուքանք, մենք որ գոչված ենք Քրիստոսի փրկության պատկամիչները դառնալու, ինչ բանի մասին գխոսինք, երբ գմեկտեղվինք, դժբախտություն է, երբ Աստծո արքայության քարոզիչը ուրիշներուն հետ գտնվի և բնավ չի խոսիր Աստծո մասին, Քրիստոսի փրկության ավետափերը դառնալու գոչված անձը, երբ ուրիշին հետ գտնվի, երբեք ակնարկություն չներ Քրիստոսի փրկության, դվյալ համարը սիրելիներ, դվյալ համարը, 14 համարը, մեզ գհրավիրե պատմելու, վկայելու, խոսելու Քրիստոսի անձին և անոր իրակործած փրկության մեզի շնորհած սիրույն մասին։ Ցույլ տվեք, դվյալ համարով բավարարվիմ, շպախտաբար 14-րդ համարին վրա մնացինք, հաջորդ անգամ կշարունակենք 15-րդ համարին սկսելով, այսօր դերը կհրավիրե մեզ, որզինք հրավիրենք մեր գյանքերուն մեջ, որպեսի մեր գյանքով գյանքեր վաստին Քրիստոսի համար, որպեսի երբ
հայտնվի, ես եմ գյանքը, հայդարարող, գյանքի աղբյուրը, գյանքն իսկ Քրիստոս ինք, շնորհե մեզի, այն գյանքը, որ մեզի համար պատրաստված է, այն գյանքը հավիտենական, որուն համար մենք պատրաստվինք, եւ այդ գյանքը հավիտենական ուրիշ բան չէ, եթե ոչ Քրիստոսի անձը ինք, օրնյալը լակ դիրոջ անունով, ամեն։